Թմրամոլության եւ անօրինական թմրաշրջանառության դեմ պայքարում արաբգիրի ոստիկանների պայքարը հատկապես արդյունավետ էր մարտի 23-ին։ Առաջին դեպքում բաժնի քրեական հետախույզները համագործակցեցին անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի գործընկերների հետ։ Ժամը 13:30-ին ապօրինի թմրանյութ պահելու եւ իրացնելու կասկածանքով մայրաքաղաքի Արամ Խաչատրյան փողոցում գտնվող թիվ 132 դպրոցի մոտ ձերբակալվեց եւ ոստիկանության արաբգիրի բաժին տեղափոխվեց Երևանի Արարետյան զանգվածի բնակ 23-ամյա մի երիտասարդ։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով լցված կպչուն ժապավենի 3 փաթեթ ու կաթուցիչ։ Նախաձեռնվեց քրեական վարույթ։ Նույն օրը զնույցամբ դպրոցի հետնամասում հայտնաբերվեց տարա, որի մեջ կար նույն պարունակությամբ ևս 5 փաթեթ։ Երիտասարդը ներկայացվել է քնչական բաժին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Նույն օրը ձեռնարկված մեկ այլ միջոցառման դեպքում արաբգիրի քրեական հետախույզները համագործակցեցին բաժնի համայնքային ոստիկանների հետ։ Դարձյալ ապօրինի թմրանյութ պահելու եւ իրացնելու կասկածանքով Կորեայի Զորում ժամը 15:50-ին նրանք ձերբակալեցին եւ իրենց վարած Nissan Titan-ի մեքենայով հանդերձ բաժին տեղափոխեցին 30 եւ 39 տարեկան երկու տղամարդու, նրանցից մեկը Եղվարդի, մյուսը Չարենցավանի բնակիչ է։ Անձնական խոզարկությամբ 30-ամյա Եղվարդու մոտ հայտնաբերվել է կպչուն ժապավենի 40 փաթեթ մեթամֆետամինի նմանվող զանգվածով, ընդհանուր մոտ 85 գրամ քաշով։ Երկուսն էլ ներկայացվել են Արաբգիր վարչական շրջանի քնչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նշանակվել են փորձաքննություններ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։